Iat nahagit am suistalu, vor vrea hensima, aș hatumem, mai sincer încă avartun ci, încă chisata, uimama șat eacana, ait chisat vanat suistalu. Vorofetev, mișt genalov, inșcan șat es foto anum, încă la vier care sunt atum, ai inșne suzum chisves, inșe ce zum chisves, inșe suzum suistas, inșe suzum suistas. U Այս անավարտ տեսքով, այսինքն տենց կիսած տեսքով ցույց տալը իմ համար տենց հիմա ահավոր հետաքրքիր է, ոնց հետաքրքիր է, ոնց կընկալեք այդ ամեն ինչը։ Ուզում եմ այս պրոյեկտը վերջում լինի ֆոտոգիրք, չգիտեմ, որտեղ ցուցահանդեսի իմաստ չեմ գտնում, նախ պրոյեկտը Գյումրիի մասին է։ 2015 թվից սկսած մինչև 2021 թիվը անընդհատ Գյումրին գնացել նկարել եմ։ Մի ժամանակ ինքս ինձնով, հետո տենց Թումոյում եմ աշխատում, Թումոն բրենչեր ա ունենում, որոնցից մեկը Գյումրին ա ու գնում միամիս մնում ես, ու այդ միամիսը շատ լավ ժամանակ ա, որ լավ երկար մանգաս, կարանաս ուսումնասիրես, նկարես։ Ինչի՞ սկսեցի գիրքանել, համել, որովհետև այդ համընկավ մի հատ դասընթացի հետ, խմբագրելու դասընթացի հետ։ Միշտ խնդիր կար, այլև այսքան նկարում եմ ինչի համար, այսինքն այսքան ֆոտո ունեմ, այսքան արխիվ ունեմ, չգիտեմ, լիքը բան ունեմ նկարած, ինչ եմ անելու։ Ու այս դասընթացը օգնեց, որ այդ ամեն ինչը մի քիչ կոնկրետանա, այսինքն եթե ունես օրինակ մի տեղ նկարած ահագին ֆոտոների շարք, կարաս փորձես իրանից ինչ-որ մի բան ստանաս։ Հետաքրքիրն է ներ, քանի որ թեմանը հենց թվանշայինից անալոգ է, որ սկզբից փորձեցի այդ ամեն ինչը հենց դիջիտալ խմբագրել, այսինքն չգիտեմ, բրինջում բացես, ընտրություն անես, իրար կողք դասավորես, բան հասկացա, որ անհնար է ուղեղս այդքան ինֆորմացիան դիջիտալով կարանա միաժամանակ մարսի, ու կնոջս, որ ստե նստած է, խնդրեցի, որ իրենց գործի տեղը տենց մի հատ շատ աղմաղ պրինտերի վրա այդ ֆոտոները փոքր շապով տպի, ու տենց շարեցի իրար կողք, սկսեցի ընտրել։ Ընտրությունը կանում էր հետևյալում, այսինքն պրինցիպը ընտրության, որ ֆոտոները իրար հետ ոնց են խոսում։ Քանի որ մի պատկերը առանձին բան է, բայց երբ որ երկու պատկեր իրար կողքես դնում, իրանք սկսում են իրար հետ խոսալ, չգիտեմ, կոնֆլիկտի մեջ են մտնում կամ իրար կրկնում են։ Հետաքրքիր էր, ոնց կարաս մոտենաս ֆոտոների, դու ֆոտոները տարբեր ձև դասավորելով ինչ կետի կարաս հասնես, ինչ էմոցիա կարաս փոխանցես։ Ու հետաքրքիր փաստերից մեկը համել ինձ համար այն էր, որ լիքը ֆոտոներ դուրս եկան արանքից ուղղակի, երբ որ տես դասավորում ես, ունես շատ լավ ֆոտո, որը քո դուրը գալիս է, ինքը լավն է, ասես տայմ ես, ասում ես ջան, էլի բան, բայց պետք չի, փաստորեն չի կպնում, որովհետև ինքը արդեն պատմություն է դառնում, այ որ չգիտեմ, եթե նույն ձև ձեզանից մարդ կա, որ գրում է, որ գրում ես, ինչ-որ պահի դու էլ չես մտածում, ինքը սենց ուղղակի գնում է, ուղղակի տես մեջից էդ գալիս է, ինչ-որ տեմպի մեջ ես ընգնում, ու կան ֆոտոներ, որ այդ տեմպից դուրս էին մնում, այսինքն դա էլ հետաքրքիր, որ ամեն պրինցիպի թե լինի ֆոտո պատմություն, լինի ֆոտո շարք, լինի ֆոտո գիրք, ինքը ունի իր տեմպը, չգիտեմ, եթե Ռոբերտ Ֆրանկի The Americans գիրքը տեսել եք, եթե չեք տեսել, գնացեք անպայման նայեք, ինքը ամերիկան է նկարել մի 6 ամիս, հետո գիրքը անել այստեղ The Americans, ու ինքը ինադու ընտրել է, որ ամեն էջի վրա լինելու է մի հատ ֆոտո, որ մարդ նայի, ամեն էջ մի ֆոտո, ու այդ պատկերները տենց հաջորդաբար նստեն մարդու ուղեղի մեջ։ Եթե ես ֆոտո անեմ 4 տարի առաջ, ֆոկուսը երեխու վրա կլներ։ Իսկ sense որ ֆոկուսը երեխու վրա չի, ինքը այդ խորությունն է տալու, ու ոնց որ հենց առաջի ֆոտոից ուզում ես ցույց տաս, որ պետք է մի շերտ ավել նայել իմ համար, այսինքն այդ աղը պատճառը, որ ես առաջինն եմ դրել։ Այս երկու ֆոտոն իմ համար շատ իդեալական համադրվում է գծերը, ինքը աբստրակտ ձև համադրվում է, ու հետո դիտել է կինս, ահագին օգնում է ինձ։ Հա, ու դու սա իմ կարծիքով տենց ուղղակի իրանք իրար կող կազդեցիկ են նայվում, միտե սենց խորությունը, միտե այդ ապակի մեջ կիսած, սենց շոր կիսած վարորդը։ Ես ինադու որոշել եմ, որ առանձին մնա, որովհետև դուրս գալիս է, իսկ կարևոր փաստերից մեկը շատ պրիմիտիվ բան, օրինակ որը որ չգիտեի, դասընթացը ագին օգնեց, երբ որ գիրք ես նայում, ֆոտոգիրք, մեզ մոտ, ով որ ձախից աչակարդում բան տենց միշտ, այս աչկոմի վրա է մարդու աչքը, այսինքն այդ աչկոմը խմբագրելուց, գիրքանելուց, աչկոմը պետք է դնեք այն ֆոտոն, որը որ ձեր համար կարևոր է, որը որ ուզում եք, որ տեսնեք։ Ձախ կոմի ֆոտոն պետք է լինի այն ֆոտոն, որը կօգնի, որ այդ աչը։ Ես իմ կարծիքով շատ, ես մի քիչ գլուխ եմ գովալու, շատ իդեալական համադրվում է, որովհետև այդ սուրը ու այս աբստրակտ, այս ամեն ինչը ոնց որ տենց մեկը հրեշ լինի, մեկն է սրով բան անի, մեկը նկարած այս Գյումրիի հրապարակում, մյուսը նկարած է Գյումրից մի քիչ ավելի ծայրամաս, այդ մասերին Կազաչի պոստ են ասում, այնտեղ մի հատ ռուսական եկեղեցի կա, հա, ու կողքն է բաներ, լիմոնատի գործարաններ, ես նկարած այդ լիմոնատի գործարանում, ես ուղղակի շատ սիրուն եմ նայվում,
Իրանք բավարար նույն բանը չեն, բայց նույն պատկերն են ընկալվում տենց նաձրի ուրիշ բանի մասին։ Այն ինչ որ տեսել եմ Գյումրիում, եթե ուզում եմ ցույց տամ, ցույց չեմ տալիս, մենակ չեմ ուզում ցույց տամ, որ ինքը մենակ ավերված է։ Գյումրիում լիքը գործ են անում։ Այսինքն այ այդ երկու կողն է, էլի մենակ Գյումրիի կենտրոնը չէ, որ բոլորը գնում են այ այդպես տուրիստական ման են գալի, վայն սիրուն շենքեր են, եվրոպական հարց չկա, բայց համը ինչ որ սահմաններ կան իմ համար, որ այդ sense տենես կնկարեն, sense տենես մարդիկ որ գնան հեռախոսներով, չգիտեմ ես ինչով, լինի թե քուչ չինացի տուրիստ, ով ուզում է լինի, կգնա այդ ամեն ինչը կնկարի, բայց քաղաքի կյանքը այդ չի, ոնց որ օրինակ իմ համար Երևանի կյանքը կենտրոնը չի, այ օրինակ Սարիթաղն է, ինքը տենց շատ ավելի պուլս կա իմ համար այնտեղ, քան ստե կենտրոնում։ Այս ֆոտոն էլ եմ տենց որոշել մեծ թողեմ, ինքը ինձ թվում է բացված կլինի, սենց մեծ, որովհետև ինքը շատ ազդեցիկ է, ու այս ֆոտոն տենց շատ սիրուն է իմ համար ստացվել։ Այս երեխան կանգնած էր մի քիչ հետ, կամերայով գնացի, որ նկարեմ, տեսնում եմ, որ նկարում եմ, ես տենց հիմնականում չեմ թաքցնում, որ ես նկարում եմ, որտեվ մտածում եմ, որ շատ լավ բան եմ անում, ինչի պետք է համաչեմ, որ ինքը եկավ առաջ, եկավ ու տենց կանգնեց, ու այդտենց էս պատկերը ստացվեց։ Ֆոտոն շատ դեպքերում ինքը այդքան պատկերի մասին չէ, էլի ինչքան մարդկանց հարաբերության, էդ էլ է շատ էական։ Այս մարդկանց հետ շատ, իրանց հետ շատ պատահական եմ ծանոթացել, նկարելով գնում էի, կանչեցին իրանց տուն, տենց ագին հետները շփվեցի։ Այս է ծաղկազարդն է Գյումրիում։ Եկեղեցին խուսափել եմ, որպես այդպեսին շատ նկարեմ, որովհետև հենց եկեղեցին ինքը այդքան Գյումրիի հետ կապ չունի, էլի։ Շատ էի գնում, որովհետև ամեն կիրակի տենց պատարակ այնտեղ ու գնում խորի կողքը, շատ լավ տեղ էի գտել, գնում ընդ նստում էի ու լսում էի ոնց են երգում ու շատ սիրում էր։ Ու լիքը նկարել եմ ու լավ նկարներ կան, բայց հասկացա, որ եկեղեցին եկեղեցի է, այսինքն ինքը այդքան չի բնութագրում այդ տեղանքը, որ ես իրան պատմության մեջ ներառեմ։ Այս կազաչի պոստն է, ինչ է այդքան ասում, սա եղել է ռուսական եկեղեցի, ու բանից հետո, այ կոտորածից հետո երեխեքի համար եղել է որբանոց։ Չգիտեմ, որ գնա Գյումրի, անպայման գնացեք այս կողմ, կողքներ ռուսական բանա, զորամաս է։ Ֆանտաստիկ տեղ այ, ոնց այս պատը քանդած են շատ սիրուն, այ սզլիկն է, ահագին բան կարա գտնեք։ Այս Մոնալիզան էլ չկա, հանել են այդ պատի մեջից։ Երկրորդ նկարում բանն է, շուկայում, ու սենց չի երևում, բայց շուկայում աշխատող կին է, որը ձմեռը այդտենց դուրս է նստած, ինչ-որ բան է վաճառում, ու իր կերպարը իմ համար այնքան տենց հերոսական էր, որ նույնն էր ինչ-որ Մոնալիզան, այսինքն այդ տիպի, որ չգիտեմ, իմ կարծիքով նայում են իրար հետ։ Սրա հետ միած ֆոտո կար համադրած, եկեղեցու այդ սենց կլոր էր էլի, ու հանել եմ, որովհետև իրանք ունեն նույն կամպոզիցիան, իրանք նույն ֆոտոն էին ընկալվում, պետք է ինձ թվում է չստացված տարբերակն է բերել ֆոտոյի հետ, լավ բան, այդ ավելի շատ օգուտ կտար, որովհետև լուսանկարիչները միշտ ցույց են տալի ձեզ առհասարակ արվեստագետները, այն ինչի իրանց մոտ ստացվել է, դուք չեք տեստում այն ինչ որ մեր մոտ չի ստացվել, մենք այդտեն շատ խորը միտը թաքուն պահում ենք, որ մենքը չտեսնենք, էլի։ Ամեն դեպքում, լավ ֆոտո է, դուրը գալիս է արտացոլանքով, այդ կլորը բան սիրուն է ստացվել։ Այս շուկան է, այս Գյումրիի մոստը, ներքևն է Ձորի Մայլենը, այտենց կոմպոզիցիոն իմ համար իրանք նայվում են իրար հետ։ Այս կնոջ տունը էլ այտենց ոչ թե չկա, տունը առել են, այս կինը էլ այտեղ չի ապրում ու այս մասն էլ չկա Գյումրիում, այսինքն ինքը բան արել, փոխվել է, լրի ուրիշ բան են սարքում։ Ես էլ եմ թողել սենց առանձին մնա, որովհետև մի տեսակ լավ ֆոտո է իմ համար, լավ ասաղ դասավորվե, ու հենց էտա էլի լավ ասաղ դասավորվե, որովհետև դե ակնայտա, որ ստե մի հատ չեմ նկարել ու ես ստացը, ստե նկարել եմ շատ, բայց դասավորվել ասաղ իրա տեղը այդ ենց եմ, որ սաղ լավ ասաղ սիրունա ոչ մեկ, ոչ մեկին չի խանգարում, այս մի ֆոտոն է։ Գյումրին այդ տեղն է, որ գնում մարդկանց հետ շփվում ես, իրանք պատմելու բան ունեն, որովհետև բոլորը սենց տենց ունեն նույն պրոբլեմները, ու նույն պրոբլեմները իրար հետ խոսալը դառնում է անհետաքրքիր, էլի։ Օրինակ, չգիտեմ, բոլորս լիքը մտածել ենք, չէ՞, պատերազմի ուղղությամբ լիքը մտածել, լիքը շփվել ենք, բայց ինչ որ պահ է եկել, որ արդեն չես ուզել ոչ մեկի հետ շփվես, որովհետև երկուսդ նույն բանն եք ասելու,
Այսինքն, sense tenens դու ինձ եք մտածում ու անիմաստ է դու ինձ բանը կրկնելը, ի վերջո այդ խոսքի իր արժեքը կորցնում է։ Այնուինը իրանց համար ընդեյա, իրանք նույն խնդիրն ունեն, ու երբ որ դու գնում ես, դու կողքից մարդ ես, ու քանի որ լուսանկարիչ ես, դու պետք է այդ համբերությունը ունենաս, լսես, հարգանքով լսես ինքը ինչա պատմում, որովհետև ինքը ուզում է, որ իր պատմությունը լինի էական, որովհետև միջև այդ էական չէր ընդհանրապես։ Այս երկու նկարը իրար հետ էր, ի սկզբանե, բայց հետո հասկացա, որ այս շենքերը կորում են, որ տենց իրար կողք եմ դնում, լավ կլինի այդ ճարտարապետության համ սիրունությունը, համ ավիրվածությունը ինքը տենց մի քիչ հստակ երևա, մի քիչ մեծ երևա։ Այս էլ տենց զուտ համադրվում է, սիրուն է նայվում իրար հետ։ Դե ֆայտոնը պտի պետք է անպայման նկարես, Գյումրին տենց բանա։ Այս բաննա Գյումրի Բարբայի դպրոցնա, ձախ այս կողմինը, այս կողմը բուլվարնի թաղամասնա, ու այս կիննա, որը ապրում է բուլվարնիում, որ տենց կարող է առաջի Հայասքից թվա, թե տենց վայնչ մեղ կա, որտեւ ընդեղ տենց վատ պայմաններ, փլված շենքերով բան, բայց այս կնոջը նորտուն են տալի, ինքը չի գնում, որովհետև պետությունից ինքը փող է ստանում, մոտիկ տանում, հա, որովհետև պետությունից ինքը փող է ստանում, այսինքն դրա համար օրինակ նույն դոմիկները չեմ նկարել ու չեմ է նկարի, կամ եթե նկարեմ ցույց չեմ տա, որովհետև Գյումրին իմ համար այդտեղ վերջանում է։ Այն առնում է, որ էլի լիքը մարդ կա, չեմ ասում բոլորը, բայց հաստատ լիքը մարդիկ կան, որ կարան գնան ու իրանց տալիս են այդ հնարավորությունը, բայց չեն գնում, որ բան անեն, փող ստանան, ոչ մի բան չանեն ու փող ստանան։ Ֆոտոն մեկ-մեկ ինքը առաջ հայացքից ուրիշ բան է ասում, բայց ինքը լրիվ ուրիշ բանի մասին է։ Հիմա եթե ձեզ ես պատմությունը չպատմեմ, ես ֆոտոն տենց բաբշե ոչ մի բանը չերելու։ Այս Գյումրիում բարի խումբ էր ազգագրական ու շատ սիրուն էր այս ֆոտոն, աստղ ասես թող ես է թողեցի։ Այս տատիկը լավ բաժիրվ է ծարել, փողոցը անցնում էր, սկսեցի նկարել, տեսա որ նկարում եմ, ինչ-որ պահից տեսա որ նկարում եմ, ու սկսեց քայլերը դանդաղացնել, ման տենց այնքան միջև վերջում կանգնեց։ Հենց այդ այլի միշտ խնդիր կա, չէ՞, այ փողոցում ով որ նկարում է, ինքը մեկ-մեկ ամաչում ես նկարես, այն որ քես այն որ ջոջոջո չեմ ուզում բան։ Բայց ինքդ քեզ ես հաղթահարում, այ սա ընթացքը է, որ դու ինքդ քեզ ես հաղթահարում ու երբ որ հասկանում ես, որ վատ բան չես անում, հիմա նկարում եք փողոցում ինչ որ մի հատ սիտուացիա, նկարում եք մարդուկ, նկարում եք, որովհետև նույնիսկ եթե նկարում եք անտուն, օրինակ ես եթե նկարում եի անտուն ժամանակին, ես ինձ իր հետ նույնացնում էի այդ պահին, այն առնվում, որ ասենք վախեցել եմ մի բահ, որ չկարանամ կյանքումս ոչ մի բանի հասնեմ ու ըլնեմ սենց։ Այդ նորմալ վախեր է, ինձ թվում է տենց վատ բան չի ու ֆոտոյի մեջ ցույց տալը էլի վատ բան չի։ Ես մանիկենը շատ ծիծաղալու էր իմ համար, որ այդ տենց թարս օդից կախած էր ու ուղղակի չէի կարա չնկարեի, այն մի նկարը ինքը շուկայի կողքերն է։ Ես կարողա դուրս գա իդեպ, որովհետև իրենք կոմպոզիցիոն իմ համար տենց ոնց որ մի քիչ իրար կրկնեն, էլի շատ չես կարում կենտրոնանաս ինչին կոնկրետ նայես, կամ թողեմ մեկը կամ երկուսը կհանեմ, ինձ թվում է։ Ես բուլվարնին ա նույն, այս աստեղ են ապրում մարդիկ ընդեղ։ Այս տղեն ունի, հիմա չեմ հիշում, հոգեկան խնդիրներ ուներ, չգիտեմ ֆոտոից այդ ինչքան արևում, թե չէ իր կանգնած դիրքից բան, տարօրինակ էր, չգիտեմ ինչ խնդիրներ ուներ, ու այս երկու նկարը իմ կարծիքով իրար հետ լավ համադրվում են, որովհետև երկուսի մեջ է մի քիչ այդպես տարօրինակ, այ ինչ-որ տենց ցնդած բան կա։ Այս կինն էլ էր տարօրինակություններով, ինքը ցավորը այսպես կար, ու կարմիր շորով ուզում էի ասա, եթե ասեմ, ինչ եմ նկարել բոլորս այս սպիտակ, քանի ասել եմ այդ, չեմ ասել, քանի որ 15 թվից անընդհատ գնում եմ Գյումրի, Գյումրիում գույն չկա, սև է Գյումրին, հիմա է որ սարկում են, գույնը ավելացե, բանը ավելացե, բայց ի սկզբանե ինքը գույն չկա, սև է, ես Գյումրիում Թումո երեխեքին դաս եմ տալի, իրանք ֆանտաստիկ գույն են զգում, որտեվ գույն չեն տեսնում, քաղաքում այդքան գույն չկա, հենց մի հատ գունավոր բան են տեսնում, ինձ լավ են նկարում, այն որ ես նայում եմ, ես այդ գույները չեմ կարողանում նկատեմ, այս ես ուրիշ միջավայրում եմ մեծացել ու այդ միջավայրը ինձ ահագին սարքելան, այնս ոնց որ ես կամ, իրանք ուրիշ միջավայրում են մեծացել,
Și gândeam, nu-i Artsakhi երեխեք, սարերի մեջ են մեծացել, ֆոտո անելուց իրանք այդ հեռանկարն են ֆանտաստիկ զգում, որովհետև սարեր են անընդհատ տեսել ինչ-որ բանով, այսինքն տեղ անգնելը ահագին ազդում, թե դու ոնց ես նկարում, ես դու մատ դժվար գնաք Նյու Յորք ու նույնձև նկարեք ոնց որ Երևանում, հաստատ լիքը բան կփոխվի, որտեվ ուրիշ էներգետիկա, ուրիշ տեղ. Ես մարդկանց մոտից լիքը բան եմ առել. Հավես բաներ ունեին ու շատ էժանով։ Ես սիրում եմ այդ շուկա հասկացողությունը, որտեղ ամեն ինչ կարաս գտնես, որովհետև գնում մարդկանց հետ սկսում եմ շփվել։ Մարդկանց հետ է ծանոթանում, ամեն մեկի ինչ-որ պատմություն է պատմում, վերջում է ֆոտո եմ անում։ Բանա, տենց ես մեկ-մեկ իմ շրջապատում ասում եմ, ընկերներից բան, որ անընդհատ նկարում եմ, Պուշկինի արվեստանոցներն են հիմնականում, ասում եմ, ես ձեր կոլեկտիվ հիշողություն ապահովողն եմ, իրանք ինչ անում են, ես նկարում եմ, այսինքն ինչ-որ ժամանակ հետո, այ թե իրանք ինչ են արել, կարան ինձ ֆոտոներով տեսնեն։ Այս Մայր Հայաստանի պահակն է, այդ շատ խնդալու է, բայց ինքը Մայր Հայաստանի պահակն է, Մայր Հայաստանի արձանը չգիտեմ, գնացել եք Գյումրի, տեսել եք, չեք տեսել, դե տենց մեկ առ մեկ պահակ է նստում, ու տենց իրա ֆոտոնը։ Ես էլ իմ կարծիքով զուտ համադրվում է իրար հետ, որտեղ երկու նկարի մեջը պետք է, ու հատկապես այս նկարի մեջ, տենց երկար կարաս նայես, որտեղ ամենտեղ սենց ինչ-որ բան է դասավորված։ Ֆոտոներ կան, որ իրանք ուղղակի ֆոտո են, այսինքն նկարում ես դրա համար, որտեղ այդ պատկերը դուրդ գալիս է, որտեղ ինքը լավն է, որովհետև ուզում ես իրան ֆիքսես։ Այդ էլ անպայման չէ, էլի, որ ամեն ֆոտոյի հետ ինչ-որ խորքային կապ ունենաս։ Դե Վարսավիրանոցից մի երկու կադր սենց տենց ունեմ ու ես իմ համար շատ տենց Գյումրվա Վարսավիրանոցեր ես մարդու ժպտալը ու դե նկատես, որ նկարում եմ ժպտած, տենց գնում ես մոտիքսում, ուզում ես ասես տենց նորմալ է, որ նկարեմ, ասես չես է խոսում հետ էլ, այդ բանն է, ժեստերի լեզուն է, որ իրան հասկանում եք, ինքը սկսում է ժպտալ ու դու նկարում ես։ Ես էլ բանն է, Բուլվարնի պատերից մեկը։ Ես ֆոտոնը չգիտեմ կմնա թե չի մնա, դրա համար ասես մենակ տխուր թողել եմ։ Վրոդի սիրուն է, վատը չի, բայց մյուս կոմից է ինչ։ Ես Մանուշանն է, ոնց որ տեղանքի անունը ճիշտ չեմ հիշում, բայց Գյումրիից որ մի քիչ դուրս ես գալի, Շարլ Ազնավուրից ձախ ես անում, Հաագին հետաքրքիր տեղեր կան, շատ հետաքրքիր, ոնց որ այդտեղ կարաս բան նկարես, այն մի հատ պոստ-ապոկալիպտիկ կինոներ են էլ, որ սաղ չկա, այտենց ինչ-որ կա չկա բան, այտենց հանգիստ, այտենց location կա կինո նկարել, ու կարան նկարեն։ Ես մարդը էլի շատ լավն էր, բալկոնից տենց տեսա ֆոտոս, սկսեց ձեռը ոնել, ես է նկարես։ Իմ կարծիքով էլի զուտ նայվում են իրար հետ, սիրուն են նայվում, ու մի տեղ գրածա սեր, մյուս տեղ տենց երեխ 18 թիվն է, բանն է, աշխարհի չեմպիոնատն էր 18 թվին, չէ՞, հա, ֆուտբոլի։ Ու սաղ Գյումրին ֆուտբոլ էր խաղում, ու չէի կարա այդ չնկարեի։ Ու երեխեքն է լավ էին անում, լավ էին սիրում են նայում։ Ես էլի չեմ կարա, բանը, ինտերնացիոնալ փողոց ունեն Գյումրիում, այս նկարը չենքում արված, ինտերնացիոնալ փողոցի վրա տն չենք կա, ինչի ինտերնացիոնալ, որտեվ տանում է դեպի երկաթ գիծ, էլի, տենց ինտերնացիոնալ տեղ, որ կարաս լիքը տեղ գնաս։ Ես պապին լավն էր, իրան փորձել եմ ուրիշ ինչ-որ ֆոտոյի հետ համադրեմ, բայց հասկացա, որ ինքը մենակ պետք է մնա։ Հիշողության խնդիր ուներ, հետը ծանոթացել էր, հետո հաջորդ օրը տեսնում էր, ընդհանրապես բանի տեղ չէր դնում, էլ որ տենց հասկանում էր, չի հիշում քեզ ես մարդ ուղղակի։ Դրա համար է, չգիտեմ, ուրիշ դեպքում կարող ընտրեի ֆոտո, որ ուղիղ ինձ է նայում, բայց հենց ինա դու այն ֆոտոնա, որտեղ որ ինքը ինչ չի նայում, որովհետև սենց տենց հաջորդ օրը իր կողքով անցնելուց ինքը ինչ չտեսավ։ Այս ճանապարհին ա Գյումրի, էլի, դե տեսան, որ նկարում եմ, ու սիրուն էին կանգնած, շատ սիրուն էին կանգնած, սենց բան ա, family portrait ա իմ համար, բայց ես մարդկանց ոչ ճանաչում եմ, ոչ անունները գիտեմ, ընդհանրապես ոչ մի տեղեկություն չունեմ իրանց մասին, ես նկարեցի, գնաց կգնաց։ Այստեղ ժողովուրդ այստեղ ես նկարում ես, որ պարապում են, հողի վրա պարապում են ու ստեղից տենց աշխարհի չեմպիոններ ունենք, այ այդքան կամքի ուժ ունենք, այդ շատ ավ ոգևորում, երբ որ տեսնում ես, ու դե հաջորդ նկարն է էլի Պարի խումբա Յարխուշտայի փորձն է, տենց Յարխուշտային պարում փորձում են, ու իմ կարծիքով իրար հետ էլ ես երկու նկարը լավ համադրվում են,
Ֆոտոն հենց կյանքն է, պետք է ապրես ուղղակի այդ պահը ու նկարես։ Մեկ-մեկը չնկարես, որ հիշես, ինքդ հիշես, այդ էլ է շատ կարևոր։ Լավն է տատին, շատ լավն է, սենց համ ուրախա, ամեն միաժամանակ տխուր նկարա իմ համար, ես շատ Գյումրիի մասին է։ Ես մարդը հարբած էր ու ասում էր կարևորը քտիցակ ունենաս։ Ու հարբած մեզ տենց տարա Ֆրունզի տուն թանգարան, ձրի մցրեց, խոսաց էլի Իվան տենց էդ վերաբերում ունք, որ ֆոտով եք զբաղվում։ Ու էլի իմ կարծիքով համադրվում են ես երկու նկարը, մի օրում է արված են, իրանք վրոցի կապ չունեն իրար հետ, բայց որ նայում ես տենց լավելում են։ Ես պապին շուկայի Ստայանշիկն է, իրան բան եմ արել, պասպորտի համար եմ նկարել, նկարը տպետ արետվել եմ, խնդրեց, ասում է դոկումենտի համար նկարա պետք։ Ես իրար կողքեմ թողեմ, որովհետև սիրունը այս սլակը հետ բերում նորից շանը, ու շունն էլ ա սիրուն, մի տեսակ սենց իմ համար շատ ժիվապիսնի ա տեղավորվե այդ վանի արանքում։ Ես էլի կամպոզիցիոն նայվում ա, ես չգիտեմ կթողեմ իրար հետ թե չէ, որտեվ որ խորանանք տենց նույն կամպոզիցիոն ա, մոտավոր նույն նկարն ա, նույն գծերն են տենց, ուրիշ բան ա պատկերված, բայց կառուցվածքը նույնն ա։ Ես Թուրքիայի կողմն ա, ես էտենց ես ինչքան տենց կարում եմ ընտանիք նկարեմ, նկարում եմ, ուշքս գնում ա դրա համար։ Եկել օրինակ են հեղափոխության ժամանակ սաղին շարում է իրար կողք ֆոտոյի անում տենց, սաղով իրար հետ, լիքը տենց լավ ֆոտոներ կան։ Ես էլ ա իմ կարծիքով սիրուն նայվում իրար հետ ու ես լավ սթրիթ ֆոտոյի ա իմ կարծիքով։ Գյումրու բանտը էլի սթրիթ ֆոտո, ես պապին տենց միշտ կատուի հետ ման էր գալի ու իրան դե չնկարելը բան էր, մի տեսակ ոնց որ չէր կարա։ Անցանք, մշակույթի տունը Գյումրիի էլի տենց երեխեքը պարապում են, ես հիմիկվա Թումոն ա, 16 թվին նկարածա ժապավենով, չգիտեմ եղել եք Թումոյի շենքում հիմիկվա թե չէ, շատ սիրուն սարքել են։ Ստենց պատահական մեկի արվեստանոց մտա, կոշկակարանոց էր, մեծ տենց ֆաբրիկա էր կոշիկների, ես մարդը տենց էլի շատ սիրուն պայտակ եկավ սկսեց նայել։ Ես շատ սիրուն պահեր, երկու հոգի դուրսը ուղղակի մեկը մյուսի մազերն էր կտրում ու տենց բան ամեն օր չես տեսնի քո կյանքում, հիմա կարող է 50 տարի առաջ այդ ընդունված էր ու աթոռը դնում էին թաղի մեջ, տեղը սկսում էին տենց մի հոգի գալիս աղի մազերը կտրում էր։ Ես կոմն է բանտի փշալարներն է, որովհետև տենց շուրի ինտուիտիվ ոնց որ դեպի մազեր տանի։ Ինե Գյումրի սենց են պարապում, ես Մայր Հայաստանն ա, տենց իրար շալակում են, բարձաստում, իջաստում են հերթով, այտենց ընդ տղեկը պարապում են։ Ես էտենց շատ իմ համար ծիծաղելու նկարա, որտեղ ես կինը սենց ստացիկ կանգնած է մոնումենտալ Մայր Հայաստանի նման ու պուլպուլակի վրա գրած է Հայկ։ Ես Եռանկյունի դարբնոցն ա նոր, տենց են հին Եռանկյունի չի, բուլվարնի շենքը Մայիս է, որը տենց էլի ու սենց մտածում եմ վերջացնեմ, որովհետև ա իմ համար ստեղ Գյումրին վերջանում ա էլի, ու էլի էն բանն ա, որը բոլորը գիտեն, բոլորը տեսել են, բոլորը եղել են, սենց թե նենց, այդ դրա համար այս տենց է չաբլոն շատ ֆոտոյով է ուզում եմ վերջանա։ Այսքանը, շատ շնորհակալ եմ։